Քրեական ոստիկանության գլխավոր վարչության ծառայողները հետևողականորեն իրականացրած օպերատիվ հետախուզական միջոցառումների շնորհիվ առանձնապես ծանր հանցագործության մեղադրանքով հետախուզվողի գտնվելու վայրի վերաբերյալ տեղեկություն ստացան։ Տեղեկությունը ստուգվեց եւ իրացվեց հոկտեմբերի 24-ին։ Քրեական ոստիկանության գլխավոր վարչության եւ Հրազդանի բաժնի ծառայողները մեկնեցին Վանաձոր։ Վանաձորի Աբովյան փողոցում գտնվող զբոսայգում հայտնաբերեցին ու ձերբակալեցին 20-ամյա մի երիտասարդի։ Հիշեցնենք, որ այս տարվա հուլիսի 10-ին ՎԱԶ-2121 Մագնիշի ավտոմեքենայով Հրազդան բժշկական կենտրոն էր տեղափոխվել Ծաղկաձորի բնակիչ 48-ամյա Վարդան Արաքելյանի դին հրազենային վնասվածքներով։ Դեպքի արդիվ Կոտայքի մարզային քնչական վարչությունում նախաձեռնվել էր քրեական վարույթ։ Նախաքննության ընթացքում կատարված մեծածավալ վարութային գործողությունների արդյունքում պարզվել եւ հիմնավորվել էր, որ Վարդան Արաքելյանը իր մտերիմներից մեկի հետ վերջինիս վարած Նիվայով գնացել էր Ծաղկաձորի Մայիսյան փողոց։ Այստեղ նաեւ 20-ամյա երիտասարդի հայրը վիճել էին, ինչից հետո երիտասարդը ինքնաձիգով կրակոցներ էր արձակել ՎԱԶ-2121 Մագնիշի ավտոմեքենայի ուղղությամբ։ Վարդան Արաքելյանը հրազենային վնասվածքներ էր ստացել ու մահացել։ Սեպտեմբերին 20-ամյա երիտասարդի նկատմամբ հարուցվել էր հանրային քրեական հետապնդում եւ հայտարարվել հետախուզում խափանման միջոցը կալանք։ Նա ներկայացվել է վարույթին իրականացնող մարմնին։ Նախաքննությունը շարունակվում է։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով՝ դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։